Մտ նկարեն։ Այլ Ո՞րն է քաղաքական հայտարարությունը։ Եկեղեցին հանում են պետության դեմ։ Մենք պետք է հեռացնենք կաթողիկոսին։ Եթե պետություն բառը հնչում է, եկեղեցի բառը եւս հնչում է, նշանակում է այդտեղ քաղաքական է ելույթը։ Եթե ասում է պետք է վեհափառի անունը զերծվի, այդ է քաղաքական գործիչ գործ ունի։ Եթե Փաշինյանն ասում է պետք է վեհափառի անունը զեղչվի, դա արդեն քաղաքական իշխանության խոչընդոտում չի եկեղեցու գործերին։ Ինչ գործ ունի պետության ղեկավարը, պետության ներկայացուցիչը, իշխանության ներկայացուցիչը խառնվել եկեղեցու գործերին։ Այո, ձեր կարծիքը։ Ես դեռևս շատ վաղուց ասել եմ, որ մենք ցավոք սրտի չունենք կաթողիկոս։ Հետևաբար, եթե չկա կաթողիկոս, չի կարող նաև նրա անունը հնչել։ Շատ վաղուց է երբ։ Երբ որ Հովհաննավանքում պատարագ է, ոչ, երբ որ Հովհաննավանքում պատարագ է, ամիս առաջ ընդամենը երևի կամ Բայց նույն կաթողիկոսն է ձեզ օծել։ Ինձ կաթողիկոսը չի օծել։ Ո՞վ է օծել։ Կաթողիկոսի կողմից օծված մարդիկ։ Ինձ օծել է Հայկազուն Սրբազանը։ Իսկ իրեն ո՞վ է օծել։ Չեմ հիշում։ Իսկապես չեք հիշում։ Բայց էական չի։ Դուք ամաչում եք ընդունել, Ինձ օծել է Հայաստանի հայ առաքելական Սուրբ Եկեղեցին։ Ինձ օծողին օծել է հայ առաքելական Սուրբ Եկեղեցին։ Թե այդ պահին ում ձեռամբ։ Բայց անձինք են օծել։ Թե այդ պահին ում ձեռամբ։ Դա էական չէ, այդ պահին եթե այդ մարդը գործող անձ է, իրավասու է դա անելու, ուրեմն Հայաստանից առաքելական Սուրբ Եկեղեցու հովվապետը ամենայն հայոց կաթողիկոսն է այս պահին։ Ինչու ես չեմ ընդունում իմ կարգալուծության մասին Մայրաթոռից հնչեցված որոշումը, որովհետև համարում եմ, որ չկա այս պահին կաթողիկոս, քանզի այն անձը, ով որ այդ որոշումը կայացրել է, չի համապատասխանում իր պաշտոնին։ Ուրեմն կաթողիկոս դարձող անձը ընդունել է կուսակրոնություն, որին որ շնորհվում է այլևս դառնալու եպիսկոպոս եւ կաթողիկոս։ Հիմա նույն հաջողությամբ ինձ էլ կարող էին դարձնել եպիսկոպոս եւ կաթողիկոս։ Ինչու՞ չեն դարձել, որովհետեւ ես ընդունել եմ ամուսնական քահանայի կարգավիճակ, այսինքն իմ ընտանիքը եղել է օրենքով, ես եկեղեցու օրենքով ամուսնացել եմ եւ քահանայություն եմ ընդունել, դրա համար օրինակ չեմ դարձել կաթողիկոս։ Բայց օրինակ այսօրվա կաթողիկոսի պաշտոնը զբաղեցնող անձը ընդունել է կուսակրոնություն, որով որ ճանապարհ ունի կաթողիկոս դառնալու, բայց ընթացքում ուրեմն ընտանեկան հարաբերություններ է ստեղծել, ապօրինի, մի րոպե, ապօրինի եւ այնուհետեւ դարձել է կաթողիկոս։ Սա նշանակում է, որ նրա կաթողիկոս դառնալը ապօրինի է, նա չի կարող։ Դուք երբ եք իմացել դա։ Բայց այս ամենով հանդերձ, այս ամենով հանդերձ, դա չէ իմ բողոքի ձայնը նրա դեմ։ Իմ բողոքի ձայնը այն է, որ ամենայն հայոց կաթողիկոսի դերը հայ ժողովրդի հոգևոր կյանքը առաջնորդելն է, եւ դա կարող է անել միայն հոգևոր մարդ։ Իսկ նա հոգևոր չէ։ Իսկ 10 եպիսկոպոսներին ընդունում եք։ Դուք ընդունում եք 10 եպիսկոպոսներին իրենց ապրած կյանքով, իրենց տեսակով, իրենց ընտանիքներով հանդերձ, որոնցից շատերն ունեն ընտանիքներ, երեխաներ, ոչ միայն ընտանիքներ, կանայք, այլ նաև Ինչ է նշանակում ընդունում եք, ընդունելու Դուք իրենց, նրանք են հանձն Նրանց առել, միջոցով պետք է այսպես կոչված, մի րոպե հարց տամ։ Նրանք են հանձն առել այսպես կոչված, առաջ ես հանձն բայց այդ հայտարարության տակ ստորագրել են նրանք։ Խոսել եմ, քանիցս Facebook-ով եմ բարձրաձայնել, քանիցս հարցազրույցներ տալով, մայրաթոռ այցելով։ Ես միշտ խոսել եմ, որ եկեղեցին բարենորոգելու կարիք կա։ Հիմա ընդունել չընդունելու ինչ հարց կա։ Ես ձեզ հարց տվեցի, պատասխանեցիք իմ հարցին։ Դուք երբ եք իմացել, որ ասում եք կաթողիկոսը խախտել է իր Այդ մասին ես խոսել եմ, խոսել չէ, երբ եք լսել հրապարակային խոսել եմ, ուրեմն դեռևս ուսանողության տարիներին նման լուրեր շշուկներ կային, բայց որոնք հաստատված չեն եղել։ Հիմա ո՞նց եք ասում։ Որոնց մասին կասկածները շատ էին։ Այնուհետև իմ ապացույցներով է ներկայացրել։ Այնուհետև իմ ծանոթ, չգիտեմ, դասախոսների միջավայրում, այլ տեղեր ասեք թող ավարտեն։ Եթե պիտի չլսենք իրար, ավել լավ է չխոսենք։ Տարբեր ուրեմն տարբեր հոսքերով ես լսել եմ, կամաց-կամաց եկել են իմ կյանքում ինչ-որ ապացույցներ, ավելի հավաստի դարձնող այդ փաստերը, կաթողիկոսի ապօրինի, չգիտեմ, իր կուսակրոնության ուխտը խախտելու մասին փաստեր։ Ու ոչ մեկ անգամ։ Եվ սա լրագրողների հետ ճեպազրույց է։ Ձեր անվտանգության աշխատակիցներն են։ Ես անվտանգության աշխատակից չեմ։ Դե ուրեմն ասեք, թող մի քիչ հեռու գնան և չխանգարեն լրագրողներին։ Ես չեմ կարող իմ ժողովրդին ասել գնացեք այստեղ կանգնեք կամ այնտեղ կանգնեք։ Ձեր ժողովրդին հուշեք, որ դուք ինքնակամ կանգնել և հարցազրույց եք տալիս և որևէ մեկը ձեր նկատմամբ բռնություն չի գործադրում։ Տալիս և որևէ մեկը բռնություն չի գործադրում։ Շնորհակալություն։ Փառք Աստծո։ Աստված ինձ հետ է։ Աստված ինձ հետ է եւ որևէ մեկը եթե բռնություն էլ գործադրի, Աստված ինձ ուրեմն օգնական կլինի, ես վստահ եմ։ Դժվար բռնություն ես գործադրեմ, սովորական հասարակ մարդ եմ։ Իհարկե։ Ներողություն, դուք այդպես էլ չպատասխանեցիք իմ գործընկերոջ հարցին։ Որ հարցին։ Եք Առաքել Սրբազանին, Անուշավան Սրբազանին, Վազգեն Միրզախանյանին, Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանին, եւ նրանք են, որ պիտի բարեն ունենալու մասին շշուկներ երբեք չեք լսել։ Մի մեկ հարց տվեք, էլի։ Պատասխան, մի ամբողջական հարց էր։ Ուզում եք նորից հարց։ Նորից հա, ձևակերպեք, հստակ ձևակերպեք։ Արարատյան հայրապետական թեմի առաջնորդ Նավասարդ Գերաշնորհ Տեր Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանի սիրուհի ունենալու մասին շշուկներ լսել եք, թե ոչ։ Չեմ լսել։ Երեխաներ ունենալու։ Ձեր դասախոսները ուսանողության տարիներին Ինչպես ժամանակին ես այդ լուրը լսել եմ, նույնիսկ գիտեմ ով է նվիրել ու նույնիսկ գիտեմ այդ Բենթլին վերջում ինչպես վաճառվեց եւ եղավ։ Դե եթե մինչև այսօր հայտնի չի դարձել, երևի կարիք չկա, որ ինձանից այդ լուրը լսվի։ Նրա սանիկն են դիմել, նվիրել։ Ինչպես։ Ձեզ ինչպես դիմեն կարգավորիչներից։ Ես Տեր Տարոնն եմ։ Հա։ Տեր Տարոն, տեսեք, Պողոս Առաքյալը ասում է ավետարանում գրված է, յուրաքանչյուր եպիսկոպոս կարող է լինել մի կնոջ այր։ Հիմա եթե դուք ասում եք կաթողիկոսը երեխա ունի, բայց Աստվածաշնչում գրած է այդ մասին, որ դա խնդիր չէ։ Հիմա դուք ո՞րն եք խնդիր համարում։ Եթե իմ կարծիքն եք հարցնում, ուրեմն Պողոս Առաքյալն ես կարծում եմ, որ կարող է այդպես լինել։ Դուք եք սխալվելու կամ Պողոս Առաքյալը։ Չէ, կարծում եմ դուք եք այս բանը սխալվում, քանզի լավ չեք ուսումնասիրել։ Ուրեմն բացի աստվածաշնչյան ինֆորմացիայից հայ առաքելական եկեղեցում դարեր շարունակ գումարվել են ժողովներ։ Օրինակ Շահապիվանի ժողով, Դվինի ժողովներ եւ այլն։ Եւ եթե չեմ սխալվում, հենց Շահապիվանի ժողովի ժամանակ 444 թվականի ժողովին է այդ որոշումը ընդունվել, որ կաթողիկոսը պիտի լինի կուսակալ։ Հիմա տեսեք, իմ անձնական կարծիքով ես կարծում եմ, որ այստեղ վերանայելու խնդիր կա, եթե այսօր հարց է ծագում, որ ինչու այդ կուսակցությունը չի պահվում, ապա այստեղ եկեղեցին վերանայելու խնդիր ունի, նորից ժողով գումարելու եւ այդ հարցը քննարկելու խնդիր ունի, բայց եւ այնպես, եթե այս պահին հայ եկեղեցու կանոնադրությամբ կուսակրոնը պիտի լինի, կարող է լինել կաթողիկոս եւ կաթողիկոսը պիտի լինի կուսակրոն, ուրեմն այդ օրենքը պիտի պահվի։ Կարող եք ասել, չէ՞, եպիսկոպոսների մասին որևէ շշուկ ձեր ուսանողության Տեսեք, շշուկներ ես կարող եմ լսել, ես որևէ մեկով չեմ առանձնապես այդպես խորացել եւ զբաղվել։ Նույնիսկ ասեմ ավելին, կաթողիկոսը պաշտոնը զբաղեցնող անձի անձնական այդ շշուկներով չեմ զբաղվել։ Պարզապես ժամանակը կամաց-կամաց ինձ մատուցեց եւ ապացուցեց տարբեր լուրեր լսելով, երբ որ նույնիսկ լսապետության ամբիոնից, որ պաշտոնական հնչեց, որ այդ փաստը կա եւ դա կարող է ապացուցվել, երբ որ կարիքը լինի։ Այդ ամենը, այդ ամեն փաստ է, բայց հետո ինձ ավելի այդ ամենից հետո ես արդեն անձնական անուններով իմացա ով է։ Դուք Նիկոլ Փաշինյանին համարում եք հավաստի աղբյուր, իր ասածը ընդունում եք։ Ժորժ ջան, ես ամեն մարդու ասած լսում եմ, բայց ես ունեմ իմ սեփական կարծիքը, երբ որ մի բան ինձ համոզիչ է դառնում, ինձ համոզում է, վստահելի է դառնում, ես վստահում եմ։ Կարող է դա լինել պաշտոնյա, կարող է լինել ոչ պաշտոնյա, կարող է լինել սովորական գյուղացի մի մարդ։ Դուք Առաքել Քարամյանի վերաբերյալ որևէ տեղեկատվություն չեք լսել, շշուկներ չեք լսել։ Ես շատ մարդկանց մասին կարող եմ շշուկներ լսել, բայց ես մարդկանց դատելու սովորություն չունեմ, նույնիսկ ամենայն հայոց կաթողիկոսին, նույնիսկ ամենայն հայոց կաթողիկոսի պաշտոնը զբաղեցնող անձի մասին ես երբեք անձնական ուրեմն դժգոհություն չէի հայտնի, եթե նա չլիներ իմ ժողովրդի հոգևոր գլուխը, եթե նա չլիներ այն մարդը, ով որ զբաղեցնում է այդ պաշտոնը, բայց իմ ժողովուրդը այսօր կոպիտ ասած առանց հոգևոր առաջնորդի է մնացել։ Նա ձեզ համար Գարեգին երկրորդ է, թե Կտրիչ Ներսիսյան։ Դժվար հարց եք տալիս։ Ինձ համար նա կաթողիկոս չէ։ մնացած հարցերը կարող են այս պատասխանից բխել։ Ներողություն, դուք ասում եք շշուկներով չեք առաջնորդվում, դուք լսում եք լուրերը, իսկությունը եւ ընդհանրապես։ Հիմա այդ դեպքում ինչու չգնացիք ձեր ներքին հարցերը ժողովների միջոցով, որովհետեւ տեղի են ունենում եպիսկոպոսաժողով, դրան իհարկե դուք չեք կարող մասնակցել, միաբանների, քահանայաց դասի ժողով, դուք ձեր հարցերը չեք կարող ներքին կարգով լուծել, խոսել։ Վստահ եք, որ չի եղել նման փորձ։ Ես հարցնում եմ։ Շատ-շատ է եղել, շատ-շատ։ Քահանայաց ժողովները եղում լինում տարին 2 անգամ, քանիցս տարբեր ձևաչափերով փորձել ենք խոսել, ասել, ոչ մի բան չի լուծվել։ Ես ասեմ ավելին, ես վերջերս նաև հարցազրույցի ժամանակ ասել եմ, որ նույնիսկ վերջին քահանայից վերապատրաստման դասերի ժամանակ, ես որ մայրաթոռում էի, այն ժամանակ ներկայացրեցի, որ որոշ մեր հարցադրումների պատասխաններ ենք ակնկալում, կաթողիկոսը այդտեղ ներկա էր եւ կաթողիկոսը հանձնարարեց, որպեսզի դա արվի, դրանից հետո էլ բան չփոխվեց, ոչ մի բան չի արվում։ Որևէ բան, եթե լավ արվեր, տեղին արվեր, ճիշտ արվեր, մենք չէինք դժգոհի, սիրելիներ, դուք գիտեք, մեզ դուր է գալիս, որ մենք քահանա ենք, բայց մենք դժգոհում ենք մեր հոգևոր մեզ հետ ծառայող ինչ-որ մեկի մասին։ Աշխատավարձ ստանում եք։ Ինչպես։ Քահանաները աշխատավարձ Ես աշխատավարձ չեմ ստանում։ Իսկ այս Նայած թեմում, ամեն թեմում տարբեր է, կարող է թեմի առաջնորդը ինչ-որ սիմվոլիկ գումարներ քահանաները կարող է չլինի։ Մայրաթոռ, հա, ուղարկում այդ խաչ համբուրը, ինչ այդ առիթների ժամանակ, դա մայրաթոռ։ Ես ծառայել եմ Վարդենիսի Սուրբ Աստվածածին եկեղեցում 8 տարիներ։ Եվ իմ ծառայության ժամանակ եկեղեցու գանձանակի ողջ գումարը 8 տարիներ շարունակ միշտ գնացել է թեմ, եւ մոմավաճառության գումարը մինչեւ վերջին լուման միշտ գնացել է թեմ։ Երբևէ եկեղեցում չի մնացել։ Մասնակցել եք, օրինակ թաղումներ եւ հարսանեկան արարողություններ, այդ գումարները որտեղ են գնացել։ Կոնկրետ Վարդենիսում այդ գումարները տնօրինում է հոգեվորականը։ Այսինքն դուք եք տնօրինում։ Այո, դրանք մեծ չեն։ Դրանք մեծ չեն, բայց դա տնօրինում է հոգե, դա եւ դրանից նաեւ շատ հաճախ մենք վճարել ենք կոմունալ ծախսերը, թե եկեղեցու, թե կիրակնօրյա դպրոցների։ Այդ խաչ համբուրից դուք չունեիք, քահանաները չունեն։ Այդ հարցը հենց նոր հնչեց եւ պատասխանվեց։ Երբ հենց նոր։ Շնորհակալություն։ Ես խնդրում մեկ հարց ունեմ։ Դուք անդադ խոսում եք